Այսօր մենք տեսնում ենք մի տխուր պատկեր։ Տարեց մարդկանց ստիպում են գլուխ հանել բարդ հեռախոսային ծրագրերից, տերմինալներից եւ խճճված սխեմաներից։ Կամ եթե մարդիկ տերմինալից չեն կարողանում օգտվել, ժամերով պետք է բանկերում հերթ կայնեն, տարեց մարդկանց մասին է հիմնականում խոսքը, եւ այլն։ Ավտոբուսի այդ տոմսերը գնելու ձևը, չգիտեմ, քարտային համակարգ, այդ ամեն ինչը շատ ուժեղ ստրես է տարիքով մարդկանց համար։ Դա շատ անշնորհք, անհարգալից վերաբերմունք է մեծ սերնդի նկատմամբ։ Այդ համակարգերը հաճախ ստեղծվում են երիտասարդ ծրագրավորողների կողմից, ովքեր ապրում են իրենց թվային աշխարհում եւ բացարձակ հաշվի չեն առնում մեծահասակների հոգեբանությունը։ Բյուրոկրատիան չպետք է լինի տանջանք։ Ստիպել պապիկին կամ տատիկին միայնակ լրացնել հարկային հայտարարագիր կամ հավելվածի մեջ փնտրել ճիշտ կոճակը նշանակում է նրանց ենթարկել ուժեղ ստրեսի։ Տարեց հասակում ցանկացած նման ծանրաբեռնվածություն լուրջ փորձություն է եւ տանջանք, որը քայքայում է առողջությունը։ Այսինքն երիտասարդը, մի կողմից որ երիտասարդ ղեկավարներ են, դա լավ է, էներգիան շատ է, բայց մյուս կողմից դա շատ մեծ պրոբլեմ է, որտեվ այդ երիտասարդները չեն հասկանում տարիքով մեծերի հոգեբանությունը, նրանց մտածելու շատ պահպանողական ձևը, որ նրանք ուղղակի ֆիզիկապես չեն կարող հարմարվել այդ նոր ձևերին։ Նենց չի, որ նրանք չեն ուզում, ուզում են, բայց չեն կարող։ Ջահելները դա արհամարհում են, դա շատ վատ է։